օգնել է եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է։ Բողջյալ սեպտեմբերներ։ Այս հաղորդմանը զրուցելու ենք աստծու ճերանալու հետևանքների մասին։ Մեր հարցերին պատասխանում է Տերուսի քահանա Դոխոլյան, ողնեցեք դերեր։ Աստված օրնի։ Նախ խնդրում եմ ողրաբանեք մեզ թե ինչն է մեզ հերացնում աստծուց։ Մեղքը, հպարտությունը, եսասիրությունը, կռապաշտությունը կամ նոր կռապաշտությունը գուցե այս աշխարի գravչությամբ Աստուծ մարթը հերանում է Կամովին։ Պաճառները ի՞նչն է որ լինի։ Մարթը իր ազատ կամքով է ընտրում Աստուծ հերու լինելը։ Բնականաբար, եթե մենք ուզենանք մեկ բառով ասենք, պիտի ասենք մեղքը։ Սակայն ինչու է մարթը ընտրում Աստուծ հերու լինել, որովհետև այս աշխարի գայթակղությունները Մամնի ցանկությունները ավետարանի մեջ սատանան ասում է ինձ ետված այս աշխարհի իշխանությունը եւ փարկը գայթակղելով մարդուն մարդը ընդություն կատարելով դեպի այս գայթակղիչ ողրանչական իրավիճակները աստծուց կամովի հերանում է որովհետեւ գիտակցված կամ անգիտակցաբար հասկանում է որ աստված վերահսկում է իրեն հասկանում է որ չի կարող լինել Աստծո հետ բարի դերացական, հայսպես ասենք, հավերությունների մեջ եւ ծառայել աշխարհին, ծառայել ցանկությանը։ Ինչպես մեր Տերն է ասում, Մարտա հասկանում է, որ չի կարող երկու ճիռոչ ծառայել։ Եվ որպէսի ունենա գործողությունների ազատություն, որպէսի ունենա իր ցանկություններին ստերկանալու մերժում է Աստծուն։ Մի հետաքրքիր մեջ կա, ոչ թե չկա աստուգողությունը փաստող ապածույցներ մարդու համար այդ ապածույցները մեր ներսից են գալիս այլ ուղակի Մարտուն անհրաժեշտ չէ Աստված իր մեղքին գնալու, գայթակությունների հետևից գնալու։ Եվ այո, մեր օրյա կորքերը, մեր օրյա գայթակությունները մարտուն կանչում են իրենց յետևից։ Եվ մարտնել, նորից պիտի ասեմ, այլ ճանապարհ չկա գնալ դեպի մեղքը, եթե ոչ հեռանալով Աստծո։ Մարտը Աստծու հեռանում է կամովին։ Սրան հակառակ Աստված ջանք և եռանդ չի խնայում իդ նախախնամությամբ ամեն օր ամեն վաղյան մարդուն դեպի իրեն կանչելու։ Դիտարկենք նախ այն դեպքը, երբ ժողովուրդն է, որպես հավաքականություն հerrանում աստծ, իսրայելի օրինակը, որ հին կտականում բազում տեղերում ցույցադրված է, թե ինչպես ամեն ամէն հրաշքներից հետո, ամեն ֆրկությունից հետո, աստծու հետ ուխտ կնքելուց հետո իսրայելը Կամովին հerrանում էր աստծու անկննելով կրապաշտության մեջ, անկննելով մեղքերի մեջ եւ դրա հետեւանքով բախվում էր բազում օրհասների, ցեղասպանվում էր, gerության էր տարվում, կործանում էր անկախությունը, 파르տություն էր գրում պատերազմներում եւ հետո ստիփած կամ ասսուգոի ծուղակված մարգարաների ուղորթումով սղճումով վերադառնում էր ասսումոտ։ եւ նաեւ գուցե հայ ժողովրդի հետ էլ կարող են զուգահեռներ տանել։ Աստվածաշինչյան ճշմարտությունները բոլոր ժամանակների համար է ճշմարիտը եւ բոլոր ժողորդների համար Այսիք, է ճշմարիտը այսինքն եթե ժողովուրդը հերանուել աստծո այն ժամանակ այսօր էլ ժողովուրդը եւ ժողովուրդները կարող են հերանալ աստծո եւ հերացած են առավել եւս հերացած են ինչպես է ժողովուրդը հերանում աստծո դիտարկենք պետությունը ժողովուրդը համայն քյոկատը սոցիալական ինչ որ մի խումբ որպես մարմին և այս մարմնի համար շատ կարևոր է մդքի լուսավորությունը paisarutyun artnutyuna ուրեմն եթե մդքը չգնա դեպի լույս չգնա ճիշտ ճանապարով բնականաբար ամբողջ մարմինն է պիտի գնա այդ ճանապարով ինչպես որ մենք գիտենք մեղքը նախ ծնվում է մարդու մդքի մեջ բնականության մեջ այնուհետև մարմինը առնում, գործի է վերածվում, մարդուն տանում է դեպի մերքի ճանապարհով։ Նույն կերպ է ժողովրդների առնում, եթե Կարթանկին կտակառանը, եւ եթե ուսումնասիրենք ժողովրդների, պիտի տեսնենք, որ նախ եւ առաջ թակաւորը, առաջնորդը ինքն է աստծոս հերանում, որի արդյունքում է լինում է այն, որ ժողովուրդը հերանում է աստծոց։ Ինչպես որ տեսնում ենք նաեւ այդ, այդ ժողովուրդն է այսպես ասենք որպես դրամի երկրորդ կոմ նաև այդ ժողովուրդն է որ այսօր գոնե entrում է, է իր թակավորին կամ իր կառավարությունը ուրեմն այստեղ աստծու հerrանալը երկուստեք է բայց նորից աստծու հerrանալու գլխավոր պատճառը ցանկություններն են պատրանքը պատրանքը որ մենք կարող ենք սխալ ճանապարով հասնենք բարիքի لاف հիշում եք, որ այսպեսի արտահայտություններ եղան, թե մենք կբանակցենք նույնիսկ Սատանայի հետ, որ ունենանք հաղթանակ։ Սատանայի հետ մենք հաղթանակ չենք ունենում։ Մարդկության բազմահազարանոց պատմությունը ցույց է տալիս, որ Սատանայի մոտ մենք միշտ ունենում ենք պարտություն։ Երբ որ կարթում ենք հին գտականը, մենք տեսնում ենք, որ օրինակ Թագավորը որոշել է՝ «Ասուն ոչ հաճելի ճանապարհով գնա իր» թաշնամու հետ բանակցությունների կամ աստուն ոչ հաճելի ճանապարհով գնալ դեպի պատերազմ եւ հաղթանակ իրեն չի դրվել, որովհետեւ մարտային օրենը մտածել։ Իսկ երբ որ մենք աստուն հավատարի մենք մնում ազգովի, երբ որ մենք աստուն հավատարի մենք մնում անհատապես, ապա աստվածային օրենքն է գործում, իսկ աստվածային օրենքն ասում է, որ մեկը բազումն է, է հաղթում օրինակ այսպես ասենք եթե ազգը հերանում է Աստծուց սա նախ ամեն մի անհատի հերացումն է ամեն մի անհատի որովհետեւ մենք մեր վրայից պատասխանատվությունը չհերացնենք ամեն մի անհատի հերացումն է Աստծուց եւ եթե այս անհատների տեսակարար կշիռը ազգի մեջ տեսանելի է եւ շատ է ազգը արդեն հերացել է Աստծուց եւ ազգը հերանում է Աստծուց եւ որ իր առաշնորդները հերանում են Աստծուց Եթե որ հերանում ենք Աստծոս, մենք ստանում ենք այն բաժինը, ինչը որ նախապատրաստված է Աստծոս հերո լինելու մարդու կամ ազգի համար։ Հիմա անդրադառնանք Մարթու օրինակին, եթե Մարտն է հերանում Աստծոս։ Շատերը կարող են ասել, ի՞նչ կա, որ ես ասում չեմ ճանաչում Աստված իմ կյանքում չկա եւ իմ կյանքը հիանալի է։ Ի՞նչ է ինձ պակասում, բոլոր բարիքն ունեմ, բայց կարծում եմ նոր կտակաանյան անարակ ворթու առակը այս տեսակետի մերկացումն է եւ ջաղջախումը որովհետեւ ворթիներից որ մեկը շորջվելով իր հորն ասած Տուրինց ին баժին ժառանգությունն է ասիկան այն ամեն ինչ աստված իրեն կարող է տալ ես կգնամ եւ քեզանից հերու կապրեմ եւ տեսնում ենք այդ ողջ առակի պատկերավորման մեջ թե ինչ եղավ այդ ворթու վերջը թե ինչպիսի ստորին հատակի Նվաստկիացության ինքը կարողացավ իր ընթացքով հասնել, եթե ինչպես ավարտվեց այս առակը։ Այո, եթե մենք այս առակը նայում ենք, մենք տեսնում ենք աստծու հերոու լինելու գայթակության ամբողջ պատմությունը։ Սկզբից worth-ին ուրախ էր, ինքը ազատ էր, այլևս հայրը իր մեջ չեր իշխում, չեր հսկում իր ամբողջ ունեսվասքը, որը որ, որ իր հարուստ հոր ունեսվասքի կեսն էր վատնում է ինչպես որ ցանկանում է նույնն էլ կատարվում է մարթու հետ երբ որ աստծո թված նողները աստծո թված հնարավորությունները աստծո թված ֆիզիկական առողջությունը կո շրջակա միջավայրը դու սկսում ես վատնել դու սկսում ես վատնել փոխանակ սա ավելի աստծուն ծառայեցնելու եւ ի՞նչ է ստացվում պատրանքը վերանում է ինչպես որ անառակ որթու պարագային մի օր վերջի վերջո իհեն ինչը որ դու ես շահարկում չէ քանկահաթակույցի նման քանկահաթակցում ես չես շահարկում ամեն ինչ վերջանալու միտում ունի վերջանում է եւ այստեղ ոչ թե դու լինում ես դու առանց քո հնարավորության այլ դու արդեն հետընթաց ապրած դու այլևս սովորել ես մեղանչական վիճակին դու այլևս սովորելés աստուն հերո լինելու վիճակին եւ ինչպես որ անարակորթին խոզերի հետ էր արածում այսպես ասենք եւ խորը դժբախտության մեջ է ընկել այսինքն բարձրանում է մի օր ուշ թե շուտ բարձանալու է վարագույրը պատրոնքի վարագույրը մեր աշկերից կամ պատրոնքի քողը մեր աշկերից պիտի բարձրանա եւ մենք դառնորեն բิทธิ ճաշակենք Աստծո հերրու յեգող դժբախտությունը Աստու մոտ է միայն յերջանկությունը որովհետեւ մարդը Աստու կոմից ստեղծված է Աստու հետ լինելու Աստու հետ հաղորդակցության մեջ լինելու համար սա է մարդու յերջանկությունը մենք կարող ենք Աստուց հերրու լինելով ոգի զեվանալ մեր աճերը փակել տարբեր հարցերի շուրջ անդարմացնել մեր հոգու զայարանները, ցանկությունների, զեղությունների մեջ, սակայն վերջի վերջո մեր տանը չորս պատիարանքում մենակ մնալու դեպքում մտածելով փիլիսոփայելով խորհելով մեր կյանքի մասին մենք այդ խորը ժբախտությունը պիտի ապրենք աստծո հերու լինելու եւ այս ժբախտությունն էլ աստծո օրհնություն է որովհետեւ այս ժբախտության ապրումը հիմք է դառնում որպիսի մարդը ինչպես որ անարգworth-ին վերադառնա իր հօր մոտ եւ վստահ լինենք որ հայրը սпасում է մեզ մեր քրիստոնեական կյանքում ցավոք բայց իրականություն է որ Բոլորը զբարբերաբար լքում են աստծուն, բարբերաբար հեռանում են աստծից, ընդունում են քրիստոնեական մկրտությունը, ուխտ են կնքում ասույթ ասելով որ ես քո որդին եմ, բայց հետո մեր մեղքերը մեզ կրկին հեռացնում են աստծից։ Նույնիսկ այն հետևորդը Քրիստոսիով ասում է ես քեզ չեմ լքի, ինչպես Պետրոսը վերջին ընտրիկին ասաց, թե կուս բոլորը քեզ լքեն, ես քեզ չեմ լքի եւ դրանից բառացիորեն մի քանի ժամ հետո երիծը սուրացավ Քրիստոսին։ Չկա էլ էսի մարդ, որ կարողանա հավատարիմ մնալ ծiroչը եւ ոչ մի պատնաանից չհեռանալ, բայց փարքածով որ վերադարձի ճանապարհը ինչպես որ Պետրոսի համար էր, ված, այնպես էլ ավելի մեծ համար է ված միշտ։ Բնականաբար քանի դեռ մենք, մեր այս մեղանչական մարմնում ենք, քանի դեռ հակված ենք դեպի մեղքը, մարդը պիտի միշտ մեղք գործի, որտեւ Նորից պիտի կրկնեմ, գտնվում ենք աշխարի մեջ, որի իշխանը չարն է, ինչպես որ մեզ Աստվածաշունչն է ասում։ Սակայն, սխալ կարծիք կա, որ մարդը այս աշխարում կարող է ուրբլինել։ Կարող է ծկտել սրբութիան եւ պետք է միշտ ծկտի սրբութիան, միշտ ծկտի սրբութիան։ Բայց մենք միշտ ենք մեղք գործում։ Կան, օրինակ, ասենք, ոչ մեր եկեղեցուն պատկանող գաղափարներ, որ Քրիստոսին խոստովանեցիր ուրեմն դու սուրբ ես, ուրեմն այլևս մեղք չես գործում, սակայն սա պատրանք է։ Մարտու կյանքը պատերազմ է մեղքի դեմ։ Ինչպես որ մեր սրբերից մեկին, երբ որ Աստված տեսիլքով ցույց է տալիս աշխարի կյանքը եւ այն ինչ որ կա աշխարում, տեսնում է բազում թակարդներ, որ այդ թակարդներից մարտի չի կարող փրկվել։ Սա մեղքի թակարդն է։ Եվ երբ որ հարց է տալիս, բայց ինչպես կարող ենք քերկվել ասում են խոնարհության։ Երբ որ վանականը գալիս է վանահոր մոտ, ասում է՝ հայր, մեর্ঘ գործեցի եւ ընկա։ Վանահայրն ասում է՝ ոդքի կանգնի եւ քալիր։ Նորից է գալիս, ասում է՝ հայր, մեর্ঘ գործեցի եւ ընկա։ Նորից է ասում՝ ոդքի կանգնիր եւ քալի, սենց միշտ։ Եվ ասում է՝ դե լավ, միջևի եպ, միջև մա։ Մարդկանց կարող ենք զանազանել մի քանի խմբի։ Մարդ, որը որ ընկնում է մեর্ঘի մեջ, սիրում է մեর্ঘը եւ մնում է մեর্ঘի մեջ, Մարդ, որը որ, որ ընկնելով մեղքի մեջ, մեղքի մեջ լինելով պայքարում է մեղքի դեմ, սա է քրիստոնեայ գերբը։ Ինչու եմ այսպես ասում, որովհետեւ եթե մենք կարծենք, թե մեղքից ազատ պիտի լինենք, նախ չենք մտածի այլևս մեր մեղանչական վիճակի մասին, մեր կյանքի, մեր հոգու, մեր սրտի մասին չմտածելով մենք չենք տեսնի մեր մեջ յեղող մանր մեղքերը որոնք որ Աստուծոս հերաշտում են մեզ մենք ամեն օր պիտի մտածենք սրա մասին եթե առաքյալն ասում է չենք կարող մենք մեկ օր ապրել եւ առանց մեղքի ապրել ապա մենք ինչ պիտի ասենք նա առաքյալներ եւ մեր աշխատությունը միշտ պիտի լինի որ պիսի մենք ոգքի կանգնենք եւ չ հուսահատվենք մեղքի մեջ չ հուսահատվենք Աստուծոս հերու մնալով ասելով որ Աստված մեզ չիների Աստված մեզ կների, ինչպես որ անարագworth-ու հայրը ներեց։ Մեզ պետք է սրտի շղճում, որպեսի գնանք առ Աստված։ Մեզ պետք է սրտի մաքրություն։ Աստուհի համար ամենամեծ մեղքը մի փոշի հատիկ է, երբ որ մենք շղճում ենք։ Մեր համար ամենափոքր մեղքը մի մեծ անհաղթահարելի մահացու մեղք է, երբ որ մենք այդ մեղքը չենք տեսնում եւ այդ մեղքը չենք շղճում։ Եվ Աստուծոս մնում ենք միշտ հերոուիչակում։ Շատերը կարող են այն կեղծ տպավորությունն ունենալ, որ ጢրոջ մոտ լինելը նշանակում է ճնշված լինել, իսկ ጢրոջից հեռու լինելը ազատություն է նշանակում, ինչպես որ ասացինք անարակորտու առակը megenបានելիս, երբ Հիսուս իր քառօշության ընթացքում ասաց հրաπαրակա, որ ինքը չի եկել Մարտնջելու աշխարհիկ իշխանության դեմ իս ճանապարը Խաչի ճանապարը ինքն այլ առաքելությամբ եկել այս աշխարհ։ Ավետարանը ասում է շատերը հեռացան նրանից։ Այս աշակերտները չհերացան։ Քրիստոս դառնում է նրանց հարցնում է, ասում է՝ դուք դեռ այստեղ եք, ասում են՝ ուր գնանք քեզանից wartapet՝ դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Այսինքն սեպենք մեկըnd միշտ, որ դերը քաղցր է, դերը իր քաղցրությամբ է մեզ պահում իր մոտ, սիրով է պահում իր մոտ, ոչ թե բռնի կերពով։ Դերը դրա կարիքը չունի։ Այո, մարդիկ այսօր մտածում են, թե քրիստոնյան տկարկեր բավե։ Բայց այդ մարդկանց ասեմ, որ իրանք խորը սպորտվական մրց են։ Քրիստոնյան նախ ուրախ կերբար է։ Աստծո մոտ լինելը նշանակում է երջանկություն։ Աստծո մոտ լինելը նշանակում է լիութիան, զգացողություն։ Եվ աստծո մոտ լինելով մենք ավելի հզոր ենք լինում։ Հզոր է այն մարդը, ով հաղթել է մեղքին, ով հաղթել է մահվանը։ Քրիստոյան մահվան հաղթած մարտ է։ Եթե մեղքի դեմ պայքարում է, ապա մահվանը հաղթած մարտ է։ Ուրեմն այն մարտը, որը որ, որ ի վիճակի է պատերազմել իր ցանկությունների դեմ, այն մարտը, որը որ, որ ի վիճակի է իր ցուլությունները, իր կախումները հաղթահարել, նա հզոր մարտ է։ Իսկ քրիստոյան այդպեսին Քրիստոյան ճշմարտության ճանապարհով գնացող այն ուժեղ մարդն է, ոչ թե թուլակամ մարդ ու նպատակին հասնելու համար զարտուղի ճանապարհներ օգտագործող մարդն է։ Այսինքն, նորից պիտի ասեմ, Քրիստոյան այն հզոր կերպարն է, որը որ سرբերի օրինակներով կարող է կանգնել բռնակալի արչև եւ ասել՝ «Արքա քո հերաման ես չեմ կատարի, որովհետեւ քո հերամանը աստուն հակառակ է»։ Եվ ինչպես ասացիք, Աստված մեզ բռնությամբ իր մոտ չի փահում։ Եթե Աստված մեզ բռնությամբ իր մոտ ողեր, ապա անիմաստ կլիներ Մարդուն Աստծո պատկերով ստեղծելը, այսինքն բանական ստեղծելը եւ ազատ կամքով ստեղծելը, ստեղծագործելու հնարավորություն տալը Մարդուն։ Աստված Մարդուն կանչում է քաղցրորեն եւ Աստծո համար բարձրագույն, մեծագույն արժեքներ են։ Մարդու աստոնը ما մա լինելը բանականությունը ինչպես ասացի, ազատ կամքը գործելու հնարավորությունն է։ Եվ եթե այս ամենին աստված տալով դեմ պիտի գնա մարդուն տնելով անազատ վիճակի մեջ, ուղագի մարդուն այսպես ի՞նչ է ստեղծի աստված։ Աստված մարդուն ցանկանում է, որ մարդը իր մոտ գա, նորից պիտի ասեմ, որպեսի մարդը հзոր լինի։ Մարդը հзոր լինի եւ կարողանա պատերազմել, նախ եւ առաջ ինքնին դեմ։ Գիտեք Նույնիսկ ոչ քրիստոնեական հեթանոս փիլիսոփայություններն էլ ասում են, որ այն մարդը, ով հաղթել է ինքն իրեն, ամենահազոր մարդն է։ Քրիստոնյան նա է, ով հաղթել է ինքն իրեն։ Հին մարդուն հաղթել է եւ Քրիստոսով ալևած նոր մարդ է։ Իհարկե, հին մարդուն հաղթել է Քրիստոսով։ Հետաքրքրական է նաեւ այն հանգամանքը, որ մարդը զգալով իր մեղսավորությունը, զգալով, որ ինքը արժանի էլ չէ աստու կողքին գտնվելու, միևնույն է Աստված նրան պահում է իր կողքին գոն ավետարանական եւ հինգտակարանյան տեղիներ, որտեղ Մարտն ասում է՝ ես մեղավոր եմ, մի մոտ եծիր ինձ դեր։ Ես արժանի չեմ դրան։ Ես բොරոտ բորոդ եմ, բොරոտին ոչ մեկ երբեք չեր դիպչում, բայց Քրիստոս չեր խորշում, դիպչել բොරոտին եւ բժշկել նրան։ Այսինքան Աստված անսահմանորեն մտելուն է Մարտուն, չի խորշում Մարտուց եւ դրա հետ մեկտեղ երթվում էլ չլքել Մարտուն երբեք։ Մեր երկրորդ ու նացում Եբրայեցիների թղթում Տեսնում ենք այն հատվածը, որ ասվում է՝ մի վախեցիր քո Տեր Աստվածը չի լքելու քեզ եւ Տերը միշտ հավատարիմ է իր ուխտին մնում։ Երբեմն մարդիկ ասում են՝ իմ Աստված իմ հետ է, նախ քո Աստվաց իմ Աստված չկա, բոլորիս Աստվածը մեկ է, այն Աստվածը, որին որ քարոզում է հայ առաքելական եկեղեցին, մեկ է եւ բոլորինն է։ Աստված մարդուն չի լքում, մարդն է Աստծուն լքում։ Աստոսերը ար Մեծavor Անկյալ Մարթը բնութագրվում է շատ գեղեցիկ հատվածներով, օրինակ, Արաքյալն ասում է՝ «Մենք Աստուն չսիրեցինք, նախնամես սիրեց»։ Եկեք պատկերացնենք մի հզոր մեկին, որը որ սիրում է իր կյանքն է նվիրում, անկյալ կեղտոտ, borոտ, հիվանդոտ, ոչ մի արժեք չունեցող ինչ որ մեկ ուրիշին իր ամեն ինչը նвидում է այս մարդուն մենք բարերար ենք ասում սակայն араքյալի խոսքի համաձայն մենք ոստուն չենք փնտրում մենք մեր մեղքերի մեջ մեր borotutyan մեջ մեր հոգևոր հիվանդության, մեր ցանկության ստրկության, մեր սատանային ստրկության մեջ մենք հարատևում ենք պատրանքային վիճակով եւ աստված մարդ դարձով Աստված իր աստվածային բարձրություններից, իր անհասությունից, իր ոչինչի կարիք չունեցող վիճակից դարձավ իր ձերքի ստեղծագործությունը։ Սա անհամեմատելի է։ Մենք չենք կարող երկի վրա որևէ մի մտքային падկերածումով համեմատություն գտնել, որովհետև Աստված ստեղծեց ոչինչից ամեն ինչը եւ կովից ստեղծեց մարդ եւ դարձավ այդ մարդը դարცა այդ մարտը ոչ թե իր համար այլ այդ մարտու փրկության համար այստեղ երևում է երևում մի աստոսերը աստծո որդին աստված եկավ մարտ դառնալով ապրեց մեր մեջ որպես մարտ որպես ազնիվ մաքուր սուրբ սիրող մեկը եւ մարտիկ խաչը հանեցին անարգեցին չընդունեցին չգնահատեցին եւ աստված սրանով հանդերձ մնում է նույն սիրող հայրը ուսանով հանդերձ ինչպես որ մեկ անգամ եւ ընդմիշտ խաչապայտի վրա Քրիստոս բացեց իր գիրկը ամբողջ մարդկության համար եւ ուրեմն եթե Աստված իր որդուն չխնայեց որբիսի մենք գնանք դեպի իրեն այդքան Աստված մեհ կողքին է այդքան Աստված ինձ հետ է մնում է հարցը մենք աստծո առաստված գնում ենք թե չէ ուրեմն աստծո սերը մարդու մտքի համար մարդու ընդհագիտակտության գիտակցության պատկերացման համար անհասանելի է Հակոբոս առաքյալն ասում է մոտեցեք աստծուն եւ նա կմերձենա ձեզ Սա հուշում է որ աստուն ընդ առաջ քայլեր են պետք Ա Աստված իհարկե ցանկանում է մեզ մոտենալ մեզ անսահման մոտ լինել բայց եթե մարդը պատասխան ընդ առաջ քայլեր չի կատարում այստեղ հանդիպում աստո հետ դեղի չի ունենա Աստված ասում է ես չեմ ուզում մեղավորի կորուստ այլ նրա դարձ եւ ապրել Իսկպես հաղորդման սկզբին ասացինք, Մարթը ազատ կամքի տեր է։ Մարթու ազատ կամքի դարձևորումն է պետք։ Աստծո համար բարձրագույն արժեքներ նորից պիտի կրկնվեմ ազատ կամքի բանականությունը, 1 առանց մյուսի անհնար է։ Եվ Աստծո համար Մարթը արժեվոր է այս ազատ կամքով եւ բանականությամբ։ Այո, եթե մենք չենք քայլում դեպի մեշտերը մենք ինքներս ենք մեզ աստծուց հեռացնում մենք ինքներս ենք աստծուց հեռացնում եւ եթե մենք չենք մակրում մեր բնակարանը մենք ինքներս ենք որոշում կայացնում այդ քեղտոտ բնակարանի մեջ ապրելու մարթու համար ուրեմն ինչպես ասացի այս որոշումը կարեւոր է աստված ոչ մեկին բռնի կերពով չի թիտի տանի իր յետևից ինչպես ասեցին աստված նախախնամում է այսինքն մարդու կյանքի ընթացքում ամեն վարքյան մարդուն տալիս է հնարավորություն ընտրության բարի եւ չարի միջև եւ մարդ այս ընտրությամբ է որ գնում է դեպի աստված մոտենում է դեպի աստված կամ հեռու է մնում աստծուց Ասում անքները, են դետևանքները, ինչպիսին են աստծո ցեռանալու եւ մարդկության պատկերացման մեջ կա այն կարծրատիպը, որ աստված դժողքին է նետում իրենից բոլոր հերացողներին, մեղավորներին եւ այլն, թվում է թե աստված հենց այդպես բաժում է կրակի մեջ ենետում մարդուն, բայց իրականում մարդն է, որ ինքն իրեն բաժում է եւ ամենամեծ պատիժը թերեւս հենց աստծո հերո լինելն է, դժողքը այնպես մի վայր է, որտեղ դու հերո ես աստծո հավիտենապես։ Այս կյանքում մենք մեզ դաստիրակելու Աստծուն սիրելու մեջ, Աստծո ստեղծած Մարթու կորցրած փառքը վերագրելու մեջ դաստիրակելու խնդիր ունենք։ Աստված ստեղծեց Մարթուն։ Սա շատ կարևոր է, ինչի համար ստեղծեց Մարթուն։ Որպեսի Մարթը ազատ կամքով, բանականությամբ Աստծո հետ շփվի։ Եվ խլամի աստո ստեղծագործություն, այսինքն դրախտը։ Ուրեմն այս կետերի մեջը մարդու երջանկությունն է, աստո հետ շփման մեջը մարդու երջանկությունն է։ Եթե որ մենք ուզում ենք հասկանանք ինչ է դրախտը, merttern ասում է հավիտենական կյանքը նա է հայր, որ մարդը ճանաչի քեզ եւ նրանում որդու ուղարկելես։ Հավիտենական կյանքի երջանկությունը بيرկրանքը կանում է Աստուծո ճանաչողության մեջ։ Մենք այսօր մեր աղօթքներին մեջ եկեղեցական ժամերկությունների ժամանակ մեր աղօթքերում բազմիցս խնդրում ենք Աստուծուն եւ փարք ենք տալիս, որ մեզ տվել է Աստված ճանաչողության լույսը։ Աստված ճանաչողությամբ մարդը արդեն այս ճանապարով գնալով Աստված ճանաչողություն ասելով հասկանանք Աստու մերձենալ մոտենալ Աստծո հետ չփվել Աստված ճանաչողությամբ մարդը արդեն այս կյանքում վայելում է բերքանք դրախտային բերքանք Ինչ է սա նման Օրինակի համար վերցնենք մի գիտնական մեկին, որը որ նվիրված է իր գիտությանը եւ Կարթալո վիրկիտությանը նվիրված քաղաքանություն իր համար բացահայտումներ է անում եւ այս բացահայտումների մեջ ինքը մի երանելի հոգեվիճակ է ցերկում։ Կամ երեխան, որը որ դպրոցում իր դասն է սովորում, ասենք մաթեմատիկայի մի բարդ խնդիր է լուծում, դրամաբանորեն իրեն վածում է այս խնդրի լուծման ճանապարհը եւ ինքը հոգեորո բերկրանքի ապրումը, մտավոր երջանկության ապրում։ Եվ սա փշրանքն է։ Աստված ճանաչողության այն բերկրանքին, որը որ կա դրախտում։ Ինչպես որ ասեցիք, այո, դժողքը ահծուց հերո լինելու վիճակն է։ Դժողքը այն վիճակն է, ի՞նչ վիճակի, որ մենք մեզ հասցրեցինք այս կյանքում։ Այսինքն, ի՞նչքանով որ մենք Աստծու հերո ենք, Աստուն ընտանի չենք կամ Ինչքանով որ մենք ընտանի ենք Աստծուն եւ Աստվածայինին, այդպիսի ընտանեությունэл մենք ունենում ենք դրախտում կամ դժողքում։ Եվ ինչքանով որ մես հերացել ենք Աստծոց այդ հեր հրու վիճակումэл մենք մեզ սպահում ենք եւ զրկվում ենք երջանկությունից։ Ուրեմն դրախտը Աստծո ներկայության մեջ լինելու եւ հավիտենականության մեջ հավիտենական Աստծուն հավիտենապես բացահայտելու մեջ է. Ուսամ այս աստվածաշնչյան դերիների մեկնությունը մերոնք ընդդիներին այդ վստահությունը, համոզվածությունը եւ վճորականությունը հաղորդեց Աստուծո չը հերանալու եւ այդ վճորականությունը ամփոփվաց է Հռոմեացինին ուղված թխտում, որտեղ Փոգոս Արաքյալն ասում է համոզված եմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ ներկա եւ ոչ գալիք բաները չի կարող մեզ բաժանել աստծո սիրոց, որ մեր Տեր Քրիստոս Հիսուս ով է։ Ենթադր այս ողերն ասում եք՝ մի բան մտաբերեցի, մի բարձ օրինակ մեր կյանքից աստուն մոտիկ լինելու օրինակը։ Մենք կարծում ենք դժբախտությունը առողջության կորուստի մեջ է։ Չկա արդյոք ցաներ հիվանդ մարդ, որը որ իր հիվանդության մեջ երջանիկ է։ Կա այսպիսի մարդ։ Եթե մենք նայենք մեշուրջը, եթե մենք շփում ունենանք քրիստոնեա մարդկանց մեջ, ուրեմն կտեսնենք քրիստոնյաներ, որոնք որ իրեն ծանր հիվանդության մեջ փարք են տալիս աստծուն։ Ուրեմն հիվանդությունը ճշմախտության պատճառ չէ, որովհետև կան հիվանդներ, որոնք որ իրենց հիվանդության մեջ երջանիկ են։ Արդյոք ահկատությունը կամ հարստությունը երջանկության պատճառ է։ Մենք տեսնում ենք շատ չունեոր մարդիկ, կարիքավոր մարդիկ, որոնք որ իրենց կարիքի մեջ երջանիկ են ավելի, քան հարստը իր հարստության մեջ։ Ուրեմն կարիքնել երջանկության, պատիար կամ ժբախտության պատիար լինել չի կարող։ Տեսնում ենք մարդիկ, որոնք որ մենակ են, բայց երջանիկ են, իրանք մենակ չեն։ Տեսնում ենք մարդիկ, որոնք որ հասակական մարկանցով շրջապատված են, բայց դժբախտ են։ Ուրեմն երջանկությունն ել մենակ կամ մենակ չլինելու մեջ չէ։ Տարբեր այս տեսի եւ սանից ավելի շատ օրինակներ մարկանց այս երջանիկերին ընդհանուր է դարձում եւ այս երջանկությունը անանցանելի է։ Ընդհանրությունը մեկն է։ Աստված Հիսուս Քրիստոս, հայր առաքելական եկեղեցու ոର୍թապետությամբ ներկայացված Աստված եւ Հիսուս Քրիստոս, որը որ ասեց՝ «Իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, խաղաղության մեջ մենք կարող են այլ երջանկությունը տեսնել, այն խաղաղությունը, որը որ այս աշխարհից չէ եւ ոչ ոք ձեզից չի կարող կողանալ»։ Շնորհակալ եմ ծառվեցի համար, Ձեր հայր մենք ձեզ հաճույքներ ենք տալիս այլ օնք դիներ։ Մնացեք ծիրոջ հետ։ մեծ ռադիոկայանի եթերում հոգեվոր զրույցներ հաղորդաշարներ